Հայոց բանակի կազմավորման 21-րդ այդարձի նվիրված ևս մեկ միջոցառում էլ Գեղովիտ գյուղում էր կազմակերպվել։ Բանակի օրվա նախորդին այստեղ կայացած բռնցքամարտի հանրապետական կարգի բաց առաջնության մասին մեր հաջորդ տեսանյութում։ Հունվարի 27-ին Գեղովիտ գյուղի մշակույթի պալատում կայացավ բռնցքամարտի հանրապետական կարգի բաց առաջնություն, նվիրված ազգային կանոնավոր բանակի կազմավորման 21-րդ տարեդարձին։ Ինչպես նշեցին մարզական ստուգատեսի կազմակերպիչները, Գևորգ և Գագիկ Սարգսյանները նմանատիպ մրցույթներով հաճելին համատեղում են օգտակարի հետ։ Իրենց գործունեությունն ուղղորդելով ապագա և ներկա զինվորների, ինչպես ֆիզիկական, այնպես էլ հայրենասիրական դաստիարակությանը։ Այսպիսի մրցաշար էր երեխաներին մոտ առաջացնում է սեր իրենց պետության բանակի նկատմամբ, և մենք փորձենք ամեն այսպիսի միջոցառումներով երեխաներին հիշեցնենք և մեր բանակի օրը, և մենք միշտ անկախության օրն ենք նշում, որպեսզի երեխաների մոտ այս տարիքից արդեն առաջանա սեր իրենց բանակի նկատմամբ։ Մրցաշարի կազմը բավականին ընդգրկուն էր, մասնակցում էին 180 մարզիկներ հանրապետության տարբեր մարզերից ու մայրաքաղաքից։ Նրանց մեջ կային ինչպես ուժեղագույն, հանրապետական ու միջազգային մրցույթների մրցանակակիրներ, այնպես էլ մեծ ռինգում իրենց նորամուտը նշող մարզիկներ։ Իսկ դիտարժան մենամարտերի պակաս չկար, մարզիկների յուրաքանչյուր մրցելույթ լեփ-լեցուն դահլիճի հիացմունքին էր արժանանում։ Ասեմ, որ արդեն 3-րդ անգամ ենք կազմակերպում։ Մրցաշարին մասնակցում էին Եվրոպայի և աշխարհի մասնակիցներ, Հայաստան Հանրապետության հաղթողներ և այլ մրցաշարի հաղթողներ։ Այսօր Գեղովիտ համայնքում Հայոց բանակի նվիրված կազմակերպել են բռնցքամարտի մրցում։ Մասնակցում են տարբեր մարզերից, մայրաքաղաք Երևանից։ Շնորհավորում են բոլոր մարզասերներին, մարզիչներին, մարզիկներին, մաղթում են բոլորին հաջողություն, թող ախտի լավագույնը։ Լավագույնս հանդես եկած մարզիկները պարգևատրվեցին համապատասխան մեդալներով, գավաթներով, գոտիներով ու պատվոգրերով։ Հատուկ անվանակարգերում մրցանակներ էին սահմանվել նաև երկրապա կամավորականների միության երիտասարդ երկրապա կառույցի մարտնու տարածքային բաժանմունքի կողմից, որոնք էլ հանձնեց բաժանմունքի նախագահ Գագիկ Սարգսյանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մարտունու երիտասարդ երկրապա կազմակերպությանը Գագիկ Սարգսյանի գլխավորությամբ, որ միշտ կանգնած են մեր կողքին, ամեն ինչով օգնում են, որպեսզի մեր մրցաշարը անցնի ավելի լավ, և իրենց կողմից միշտ հուշանվերներին տրվում մեր մասնակիցներին և մարզիչներին։ Մրցաշարի գլխավոր մրցավար և կազմակերպիչ Գևորգ Սարգսյանին էլ Հայոց բանակի 21-րդ տարեդարձին նվիրված ավանդական մրցաշարի կազմակերպման և մատաղ սերնդի ու երիտասարդության ասել է, թե ապագա ու ներկա կովված զինվորների դաստիարակությանը նպաստելու համար Սևանի կայազորի ռազմական ոստիկանության բաժնի պետ մայոր Կարեն Սերոփյանի կողմից շնորհակալագիր հանձնվեց։ Իսկ վերջինիս, ինչպես նաև մրցույթին ներկա գտնվող Գեղովիտ և Վաղաշեն համայնքների ղեկավարներ Վարդան Պողոսյանին ու Արթուր Սուվարյանին էլ մրցաշարի կազմակերպմանը, ինչպես նաև տարածաշրջանում բռնցքամարտի մասսայականացմանը աջակցելու համար կազմակերպիչների կողմից շնորհակալագրեր ու խորհրդանշական նշանվերներ հանձնվեցին։ Շուրջ 2 ամիս է գործում է Վաղաշեն համայնքում բռնցքամարտի խմբակ։ Իմ առանձնահատուկ շնորհակալությունը մարզիչներին։ Ցանկանում եմ, որ սպորտը զարգանա գյուղում, և խնդրանքս ծնողներին, որպեսզի երեխային փողոցից կտրեն և ուղղեն դեպի սպորտ։ Ուզում եմ այսօրվա առիթով էլ շնորհավորել ազգիս Հայոց մեր բանակի 21-րդ տարեդարձի կապակցությամբ ու առանձնահատուկ շնորհակալություն մեր Գեղարքունիքի մարզի մարզիչներին, որ կարողացել են կազմակերպել նման բարձրակարգ միջոցառում մեր շատ հարազատ Գեղովիտ համայնքում։ շնորհակալություն նաև գեղովիտցիներին։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Գեղովիտի և Վաղաշենի համայնքապետերին, պարոն Սուվարյանին և պարոն Պողոսյանին, որ օգնեցին, օժանդակեցին այս մրցաշարը ավելի բարձր մակարդակով անցկացնելու համար։ Նաև ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել մեր բանակի օրվա կապակցության մեր ողջ հայ ժողովրդին, ցանկանում մեր բանակին միշտ ամուր, զոր, ուշ։ Հուսանք, որ առաջիկայում մեր մարզիկների հաջողություններին անդրադառնալու առիթներ շատ կունենանք, իսկ այսօր մնում է միանալ նրանց ու ասել՝ տոնը շնորհավոր, հաղթանակած Հայոց բանակ։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ապրեցեք երկար և խաղաղ, բարին ձեզ հետ։